Հայկական հաշվետվություն նաև Գոգարան համայնքում, չնայած նախորդ տարվա համատությամբ տեսանելի առաջընթաց է եղել, սակայն եկամուտների հավաքագրման 85% ցուցանիշով համայնքը Սպիտակի տարածաշրջանի 21 համայնքների թվում վերջինն է, ինչ հանձնարարականները տվել մարզի ղեկավարը։ Մոլորակը շարունակում է ներկայացնել նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները, հերթը գինեկոլոգիայի կաբինետինն է, պարզվում է բոլոր ծառայությունները մատուցվում են մարզ կենտրոնում, մայրաքաղաք հասնելու հարկ չկա։ Աղբակույտերով լի տարածք, թե մարզ կենտրոնի գլխավոր հրապարակ, ինչու են շարունակում աղբութափել մարզի ամենակենտրոնում և ինչու այդպես էլ չի մաքրվում գլխավոր կառույցների շրջակայքը։ Վանաձոր Աղայան 63 տանիքը մինչև նկուղ խնդիրներ են, բնակիչներն աղոթելով են քնում, որ լուսաբացը խաղաղ լինի, և տեսանյութ մայրաքաղաքից։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես տարեկան հաշվետվություն նաև Գոգարան համայնքում, չնայած նախորդ տարվա համատությամբ տեսանելի առաջընթաց է եղել, սակայն եկամուտների հավաքագրման 85% ցուցանիշով համայնքը Սպիտակի տարածաշրջանի 21 համայնքների թվում վերջինն է, ինչ հանձնարարականները տվել մարզի ղեկավարը, ներկայացված է տեսանյութում։ Ի դեպ, հաշվետվությանը բացի մարզպետից ներկա է եղել մարզպետի տեղակալ Վանիկ Ասատրյանը, տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմնի հարցերով վարչության պետ Դավիթ Մանուչարյանը։ Մարզի ամենաբարձր համայնքի տարեկան հաշվետվություն առաջարկվող տեսանյութում։ Մինչ հաշվետվությունը մարզպետն ուղեկիցներն այցելեցին պետբյուջեի միջոցներով կառուցված հանդիսությունների սրահը, որը հոսանքավորումից, գազաֆիկացումից ու կահավորումից հետո կարող է շահագործման հանձնվել։ Կառույցի արտաքին հարդարումը չի արվել միջոցների բացակայության պատճառով, ըստ մարզի ղեկավարի Դամետ, ծախսեր չի պահանջում և կարելի է գտնել ֆինանսավորման միջոց հիանալի կառուցված շենքը լիարժեք դարձնելու համար։ 2015 թվականին մենք հրատապ ծրագրի միջոցով կարողացանք ավարտին հասցնել հանդիսությունների սրահը, ընդհանուր ծրագրի արժեքը 42 միլիոն դրամ է, որից 36-ը հատկացվել է պետական բյուջեից, իսկ 6-ը արդեն համայնքային բյուջեից որպես ներդրում։ Հյուրերի հաջորդ կանգառը համայնքի դպրոցում էր, որի նոր շենքը կառուցվել է 2002 թվականին ԿԱԶԱ հայ շվեցարական մարդասիրական կազմակերպության կողմից։ Մարզի ղեկավար առաջին դասարանցիների առաջադիմությամբ է հետաքրքրվում։ Այս տարի համայնքում առաջին դասարան է հաճախում 18 աշակերտ, իսկ արդեն համայնքի ղեկավարի զեկուցման գլխավոր թեման սեփական եկամուտների հավաքագրման արդյունքներն էին։ Չնայած նախորդ տարվա համեմատությամբ տեսանելի առաջընթաց է եղել, սակայն եկամուտների հավաքագրման 85% ցուցանիշով համայնքը Սպիտակի տարածաշրջանի 21 համայնքների թվում վերջինն է։ Թերակատարվել են և գույքահարկի, և հողի հարկի պարտավորությունները։ 641 հեկտար ընդհանուր վայելահողերից օգտագործվում են ընդամենը 50-ից 60%-ը։ Հողերի համար այդ ծամաց հողերից մեծ մասնամբ, ասենք, մեր եկամուտները անցած տարի և նախանցած տարի հողի գծով եկամուտը եղել է 75%, նախատեսված գումարի հիմնական պարտերը մեր մոտ առաջացել են մահացած մարդկացից, ժամանակավոր և մշտական տեղափոխված այդ բնակչության գումարներն են։ Համայնքապետը խոսեց պետության կողմից մաչելի գներով տրամադրվող պարտանյութերի ու դիզվարելիքի մասին, հատկացնում են, որքան հայտ են ներկայացնում։ Համայնքապետը կարևորեց վերնշված աջակցությունը համայնքի գյուղատնտեսության առաջընթացի գործում։ Համայնքապետը մեծ հույսեր է կապում նաև անասնապահության զարգացման հետ։ Ներկայումս գյուղում բուծվում է 750 գլուխ մանր, մոտ 600 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, որը թեև բավականին զիջում է խորհրդային ժամանակների ցուցանիշներին, բայց ավելանալու միտում կա։ Շվեցարական ԿԱԶԱ հիմնադրամի միջոցներով գյուղում կառուցվել է նաև նոր անասնագոմ, որի հիման վրա կազմակերպվել է ոչխարաբուծական կոոպերատիվ, ձեռք է բերվել 200 գլուխ մանր եղջերավոր անասուն, ֆերմայում կառուցվել է նաև ժամանակակից կաթի ընդունման կետ, որն առաջիկայում սառնանով ապահովելու դեպքում անգնահատելի դերակատարություն կունենա ոչ միայն Գոգարանի, այլև շրջակա գյուղերի կատնարտադրության շահավետության բարձրացման հարցում։ Գյուղում գլխավոր խնդիրը մարդկանց զբաղվածությունն է, սեզոնի ընթացքում 250-ից 270 մարդ է ստիպված մեկնել արտագնա աշխատանքի, գնաց նաև երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրած ընտանիքների համար բնակարանների կառուցման գործընթացի ծախողման մասին։ Հաշվետվությանը ներկա բնակիչները խոսեցին մանկապարտեզ կամ նախակրթան ունենալու անհրաժեշտության մասին։ Կարիքավոր բնակիչներին բնակարանով ապահովելու վերաբերյալ մարզպետն ասաց, որ Կոգարանում շահառուճ առնչված 11 ընտանիքի հատկացվել է բնակարանի գնման վկայագրեշ։ Մեզ մնացել ընդամենը այս 318 ընտանիքի խնդրելուց, և այդ ընդամենը
Հիմա որից 318-ից 11-ը գոգարանը պահա, 10-ի հետ պայմանագիր կնքված է, 1-ի հետ դեռ չէ։ Մարզպետը պատասխանեց գոգարանցիներին հուզող շատ այլ հարցերի, որոնցից մեկը վերաբերում էր խմելու ու ոռոգման ջրագծերի բարելավման աջակցելուն։ Մարզի ղեկավարը բավարար գնահատեց հաշվետվությունը, նշելով, որ մարզպետանը հնարավորության սահմաններում համայնքին կաջակցի բարձրացված հարցերին լուծումներ գտնելու ուղղությամբ։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Գոգարան։ Շարունակում ենք թողարկումը, մոլորակը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունը, հերթի գինեկոլոգիայի կաբինետինն է, պարզում է բոլոր ծառայությունները մատուցվում են մարզ կենտրոնում, մայրաքաղաք հասնելու հարկ չկա, Սարգիս Գոքորյանն է պատմում։ Այսօր կներկայացնենք Նորմետ բժշկական կենտրոնի ժամանակակից տեխնիկայով գերհագեցած կաբինետներից մեկը՝ մանկաբարձ գինեկոլոգի կաբինետը։ Նորմետ բժշկական կենտրոնի գինեկոլոգիական կաբինետում անց են կացվում կանանց սեռական ոլորտի բոլոր հնարավոր հետազոտությունները, ինչպես նաև կանանց սեռական ոլորտի հիվանդությունների մեծ մասի բուժում։ Գինեկոլոգիական կաբինետում կատարվում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները՝ առաջնային զննումից, խորհրդատվությունից մինչև արգանդի խորոչի և ցերվիկալ խողովակի առանձին քերում։ Բոլոր հետազոտությունները, ինչպես նաև բուժումը, կատարվում են ամենավերջին սերնդի բժշկական սարքավորումների միջոցով։ Նորմետ բժշկական կենտրոնում հնարավոր է բուժել կանանց սեռական ոլորտի հիվանդությունները ամենաժամանակակից և ակտուալ մեթոդներով, որոնք իրենց մեջ ներառում են ինչպես բուժման դասական սխեմաներ, այնպես էլ ամբողջ աշխարհում հաջողությամբ կիրառվող նորագույն մեթոդների օգտագործումը, ինչպիսիք են լազերոթերմո և կրիոթերապիան, ինչպես նաև ներկայումս լայն կիրառում ստացած օզոնոթերապիան։ Մի խոսքով, այս կաբինետում ևս ստեղծված են բոլոր պայմանները հաճախորդներին բարձր մակարդակով սպասարկելու համար։ Գինեկոլոգիական կաբինետը հագեցած է բարձր արդյունավետության նորագույն ախտորոշիչ և բուժական սարքավորումներով։ Կատարվում է կոլպոսկոպիկ հետազոտություն, արգանդի պարանոցի, բարվորակ, ֆոնային հիվանդությունների բուժում, ռադիոալիքային եղանակով սուրգի դրոնով, ինչպես նաև սառեցման մեթոդով կրիոկոագուլյացիա։ Կատարվում է հեշտոց և արգանդի պարանոցի տարբեր ծագումնաբանական բորբոքային հիվանդությունների բուժում, բարձրորակ ներարգանդային պարուրի ներդնում, անպտղության բուժում և այլն։ Բացի բուժման համընդհանուր մեթոդներից, մեր կլինիկայում կիրառվում է Յարովիտ ֆիրմայի նորագույն բուժական սարքավորումները։ Այդ սարքավորումներից մենք լայնորեն կիրառում ենք էլեկտրոմագնիտական ապարատը դեղորակային էլեկտրոֆորեզով։ Այն նախատեսված է տարբեր խրոնիկական բորբոքային հիվանդությունների բուժման, վուլվայի կրաուրոզի, արգանդի պարանոցի էկտոպիայի, դաշտանային ցիկլի խանգարումների, անօրգազմիայի, ծննդաբերությունից կամ հղության արհեստական ընդհատումից հետո համալիր ռեաբիլիտացիայի ժամանակ։ Մյուս նորագույն սարքավորումը, որը մեզ մոտ օգտագործվում է, դա իմպուլսային սինխրոնիզացված մագնիտոլազերային թերապևտիկ սարքավորումն է, որը նախատեսված է քրոնիկական տարբեր տեսակի բորբոքային հիվանդությունների բարձր արդյունավետության բուժման համար։ Մյուս ապարատը, որը մեզ մոտ օգտագործվում է, դա հեշտոցան միզուկային ինտրաթերմ ապարատն է, որով կատարվում է հեշտոցի լորձաթաղանթի, միզուկի, արգանդի պարանոցի տաքացում, և այն կանխատեսված է ոչ քրոնիկական սպեցիֆիկ միզուկաբուլբերի, քրոնիկական կոլպիտների, ցերվիցիտների բուժման համար։ Մյուս նորությունը, որ մեր կլինիկայում օգտագործվում է, դա ժամանակակից մեթոդն է արգանդի պարանոցի ֆոնային բարբորակ հիվանդությունների բուժումը ռադիոալիքային եղանակով սուրգիտրոն ապարատով։ Ապարատի առավելությունը կանում է նանում, որ նա նախատեսված է արգանդի պարանոցի ֆոնային դիսպլազիաների, սպիական դեֆորմացիաների բուժման համար, ինչպես նաև հեշտոցի կանդիլոմաների, պապիլոմաների հեռացման, ինչպես նաև տարբեր կիստաների հեռացման համար։ Մանկաբարձ գինեկոլոգը խոսեց նաև հիմնական խնդիրների մասին, ասում է, այս դեպքում ևս պետք է ժամանակին դիմել բուժօգնության, կան հետազոտություններ, որոնք եթե անցկացվեն 3 տարին 1 անգամ, կանայք կարող են խուսափել քաղցկեղից ու բազմաթիվ այլ վտանգներից։ Համար առաջի խնդիրը դա արգանդի պարանոցի քաղցկեղն է, որը այն հիվանդությունն է և քաղցկեղների մեջ միակ հիվանդությունը, որը կարելի կանխարգել էր։ Եվ այդ առումով այսօր ազգային մեծ ծրագիր գոյություն ունի
եւ մեր կլինիկայում եւ բոլոր առաջնային օղակներում, որ կանայք գիտեն, որ կարելի է այդ հիվանդությունը կանխարգելել պրոֆիլակտիկ ՊԱՊ-տեստերի օգնությամբ։ Այսինքն այդ անալիզը հանձնվում է եւ դրանով մենք որոշում ենք ֆոնային եւ նախակարծկեղային հիվանդությունները եւ այսօր մի քիչ տխուր այն փաստը, որ մարդիկ դիմում են արդեն ուշացած դեպքերով, որը կարելի է կանխարգելել։ Եվ այսօր եթե 30-ից 60 տարեկան սկրինինգային խմբի կանայք 3 տարին մեկ այդ անալիզը հանձնեն, ուրեմն պատկերացեք, որ 99%-ով կարող ենք ասել, որ այդ կանայք հեռու կմնան հասուն արգանդի պանոցի քարտեզից։ Իսկ դիագնոստիկ առումով մեզ մոտ նման հետազոտությունները արվում են, նականաբար կարող են դիմել։ Այցելուները հիմնականում գալիս են հեշտոցի արգանդի պանոցի տարբեր ծակունաբանության բուրբուքային հիվանդություններով, դաշտանային ցիկլի խանգարումներով, անպտղության խնդրով, արգանդի պահանոցի ֆոնային բարվորակ հիվանդությունների խնդրով, որոնք լիարժեք լուծում տրվում է մեր կենտրոնում։ Եվ կրկին ամենակարևորի մասին, բարձր որակի առողջապահական ծառայություններից օգտվելու համար մարզի սահմաններից դուրս գալ հարկավոր չէ, մարզկենտրոնում բոլոր պայմանները կան։ Մեր մարզում այս կենտրոնի ստեղծումով պաստորեն մենք շատ մոտեցանք Երևանին։ Այն ժամանակ, որ հիվանդները իրենց ցանկացած խնդրով գնում են Երևան իրենց հուզող հարցերի համար, հիմնականում հարցերի մեծ պատասխանը նրանք ստանում են տեղում։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Աղբակույտերով լի տարածք, թե մարզկենտրոնի գլխավոր հրապարակ, ինչու են մարդիկ շարունակում աղբթափել մարզի ամենակենտրոնում և ինչու այդպես էլ չի մաքրվում գլխավոր կառույցների շրջակայքը։ Անի Հարությունյանի անդրադարձը։ Այսպիսի տեսարան է Վանաձորի հայքի հրապարակում, պատճառը միանշանակ ասել, թե համապատասխան կառույցների թերացումն է սխալ կլինի։ Մեր նկարահանման պահին աշխատանքներ էին տարվում հրապարակի կանաչապատ հատվածներում, իսկ գուցե մեզանից շատերը բավականաչափ չեն սիրում մեր քաղաքը, որ գոնե փորձեն մաքուր պահել այն հատվածը, որտեղ մենք և մեր երեխաներն են զբոսնում։ Կադրերն արվել են գարնան առաջին օրը, հետևությունները թողնում ենք ձեզ։ Կուզենայինք մաքրենք, օրեր կազմակերպենք, որ ամբողջ քաղաքը գար հավաքեր այդ ամբողջ տարվա թափածները։ Շնորհակալություն էլի, այնտեղ մաքրում են, այնտեղ կեղտոտվում է։ Ճիշտն ասած մաքրող էլ չկա, ոնց հասկանում եմ, միշտ էլ սենց է եղել։ Դե իհարկե շաբաթօրյակներ պետք է արվեն, թեկուզև քաղաքում բոլորն էլ օգտակար են, բոլորն էլ օգնեն մաքրելու հարցում։ Ի վերջո քաղաքի կենտրոնը հրապարակա, բոլորն էստեղ են գալիս, մաքրել հաստատ պետք է էլի։ Սա քաղաք էստեղ պետք է սենց զիբիլ չլինի էլի։ Մեզ խիտի դուր գա այս ամեն ինչը։ Ի վերջո որոշումը մերն է ապրել մաքուր քաղաքում եւ չվնասել մեր իսկ առողջությունը, թե աղբնել ցանկացած վայրում եւ ձյան հալվելուն պես տհաճանակ ընկալների պակաս չունենալ։ Իհարկե այս ամենի հետ մեկտեղ չի կարելի չնկատել պատկան մարմինների անգործությունը հայկի հրապարակի այս հատվածում, որտեղ մոլորակը նկարահանումներ է իրականացրել նաեւ անցած տարի մարտի վերջին։ Այնպիսի տպավորություն է, որ ոչինչ չի փոխվել։ Մարդիկ շարունակում են աղբթափել Վանաձորի ամենակենտրոնում, աղբը հերաշնողներն էլ չգիտես ինչու շրջանցում են այս տեսարանները։ Այսպիսով ասել, որ քաղաքի մասին տպավորություն կարելի է կազմել քաղաք մուտք գործելով, այս դեպքում այդքան էլ չի համապատասխանում իրականությանը։ Այստեղ ոչ նորմալ վիճակ է հենց կենտրոնում, ու այս ամենից պետք է հետևություններ անեն ինչպես պատկան մարմինները, այնպես էլ նրանք, ովքեր աղբը թափում են չսահմանված վայրերում։ Անի Հարությունյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Վանաձոր աղան 63, տանիքից մինչև նկու խնդիրներ են, բնակիցներն աղոթելով են քնում, որ լուսաբացը խաղաղ լինի։ Վաչե Մատինյանն է լսել դժգոհությունները։ Նորից գլխավոր խնդիրը տանիքն է, որից էլ առաջանում են գրեթե բոլոր խնդիրները։ Բացի դրանից 88-ի աղետը մեծ ազդեցություն է ունեցել աղայան 63 շենքի հիմքերի թուլացման վրա։ Կառուցումից մինչև օրը շենքի տանիքը չի վերանորոգվել։ Նազիկ Վարդանյանն է, ով բնակում է այս շենքի 4-րդ հարկում։ Նշում է, որ անձրևաջրերի ժամանակ տանը քայլելու տեղ չի լինում, տնով մեկ տարաներ է շարում։ Ջուրը կաթում է։ Այն օրն ես ինքս իմ ուժերով շիփրեմ բերել դրել, բայց ինչ ես չգիտեմ արդեն այս անձրևների ժամանակ այդ նույնը կլինի, թե արդեն չի կաթի, բայց բոլոր դեպքերում ընդհանրապես գրիշի հետ կապված մեծ խնդիրներ ունի այս շենքը։
Ջրհորդանների բացակայությունը ավելի զգացնել է տալիս եղած խնդիրների առկայությունը։ Անձրևաջրերի ժամանակ վնասված տանիքի ջուրը պատերով հոսում է, ավելի խալխլելով շենքի հիմքերը։ Անձրևաջրերը հասնում են մինչև երկրորդ և անգամ առաջին հարկեր։ Խոնավության մասին էլ խոսք չկա։ Ջրհորդանների վիճակն է շատ վատ վիճակում, որ ջուրը լրիվ տուն է լցվում, տունը լրիվ խոնավությունից չգիտենք ինչ անենք։ Հիմնական պրոբլեմը տանիքն է, այդ ջրհորդաններն է։ Երկաշարժից խալխլված պատերի քարերը քամիների և անձրևների ժամանակ ընկնում են։ Բնակիչները նշում են, որ եթե առաջին հարկի բնակիչները ինչ-որ չափով չվերանորոգեին կամ չամրացնեին իրենց բնակարանները, ապա շենքը հիմա քանդված կլիներ։ Երկաշարժի օրվանից մեն այս դիրքին է, միջև մի, եկել տենը մեկ քարեր, արդեն փուլ են եկի։ Ոչ եմ, մարդիկ է մի սաղ, որը աղոթելով վեր ենք ենեմ, որ մի բան չլի։ Խնդիրներ կան նաև նկուղում։ Կոյուղագծերը շատ վատ վիճակում են, իսկ հաջրամատակարարման խողովակաշարերի գլխավորգիցն անցնում է շենքի կողքով։ Վնասվելու դեպքում ջուրը լցվում է առանց այդ էլ խալխլված շենքի տակ։ Որ սարճումա այդ պահերը ձմեռնա, մի քիչ վերացրել ենք այդ պրոբլեմը, բայց լրիվ խողովակները հին են։ Բնակիչների խնդիրները այսքանով չեն վերջանում։ Շենքին հարակից գտնվում է թաղամասի աղբավայրը։ Վերջիններս նշում են, որ աղբահանությունն էլ ժամանակին չի կատարվում, իսկ տակ եղանակներին չեն էլ կարողանում անգամ պատուհան բացել։ Աղբը ժամանակին չվերացնելու պատճառով էլ շենքի հարակից տարածքում կրզողների և թափարող շների թիվն էլ գնալով մեծանում է։ Մի քանի մետրի տարբերությունա, երևի նկատած կլինեք դրսում։ Լրիվ քամին տալիս է գալիս, ա դրան տակը մինչև բան այդ թելափումները, շները, աղբերը բերում են։ Միահավոր վիճակ։ Շատ մեծ տերիտորիայից է օգտվում այդ աղբահանությունից, որովհետև ոչ միտեղ չկա։ Ներկայումս վթարայնության երրորդ կարգի վերին սահմանի շենքում բնակվում է մոտ 2 տասնյակ ընտանիք, ոմանք տեղափոխվել են ուրիշ բնակարաններ, ոմանք էլ արտագաղթել են, իսկ ովքեր մնացել են, բազմիցս դիմել են պատկան մարմիններին, բայց մինչև օրս արձագանք չկա։ Հաչամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Թարգման այս հատվածում առաջարկում ենք դիտել 911-ի այսօրվա օրագիրը, ներկայացնում է Հերմինե Յավորյանը։ Մարզային եթերում շարունակում ենք աշխատել ճգնաժամային կառավարման կենտրոնի հետ։ Այս պահին կխնդրեմ որ վարտակարգ դեպքերի մասին տեղեկատվություն տրամադրել 911 օպերատոր Աննա Ավալյանին։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում այսօրվա ընթացքում մոտ 60 զանգ է ստացվել, որից մեկը հրդեհի կանչեր, Վանաձոր քաղաքի Ստեփանյան և Սարոյան փողոցների Խաչմերուկի հյուսիսային սրալանջում խտածածկույթ էր այրվում, զոհեր տուժածներ չկային։ Եվ ևս մեկ հարց, որքան պետք է շահունակվի եղանակի բարենպաստ պայմանները։ Ըստ օդերևութաբանական կայաններին ստացված ինֆորմացիայի, Լոռու մարզում սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Մոլորակի հավելվածում տեսանյութ մայրաքաղաքից։ Տաշիր առևտրի կենտրոնի հաճախորդներին հերթական անգամ համախմբել են նվերների խաղարկությունը, ավանդական դարձած այս իրադարձությունը հաճախորդների համար շատ սպասված է, դե իհարկե դա հասկանալի է, 40 հատ 10,000, 10 հատ 15,000, 10 հատ 20,000, 5 հատ 30,000 և 1 100,000, ահա այսպիսի շահումային ֆոնդով նվեր քարտերի խաղարկության մեկնարկից սկսվեց լարվածությունը։ Շնորհավորում եմ, այդ այդ գնումներ կատարեք, ստացեք նվեր քարտեր, համեցեք։ Ինչպես միշտ այս անգամ ևս շահումները հաջորդեցին մեկը մյուսին, Տաշիր առևտրի կենտրոնը այս կերպ ցանկանում է իր հաճախորդների գնումները ավելի հաճելի դարձնել։ Այս խաղարկությունը առանձնացավ նրանով, որ եղան հաճախորդներ, ովքեր մի քանի անգամ շահեցին։ Սա ևս մեկ անգամ ապացուցում է այն, որ խաղարկությունը հասանելի է բոլորին, անակնկալները ևս պարզապես պետք է շարունակել գնումներ կատարել առևտրի կենտրոնից, գուցե մի օր բախտը հենց ձեզ ժպտա։ Զարմացած, հա, զարմացած հիմնականում, դե շահագրգրիչ, որ ավելի կարելի աստենց տեղից առելի է կատարել։ Հիմա գլխավոր մրցանակի 100,000-ի խաղարկությունը, բոլորը լարված սպասում են սա շահելու վերջին ու ամենամեծ հնարավորությունն է։ Հերթական անգամ այս ամենադժվար փորձությունը թողնում են ինձ վրա։ Այժմ խաղարկվում է ամենագլխավոր 100,000 դրամանոց նվեր քարտը։ Ես խոսքեր չունեմ, խոսքերն ավելորդ են, պարտականությունը իմն է, խնդրում եմ իզներել բնացած բոլոր հյուրերը, ում անունները ես չթերցեմ։ Այսպիսով 100,000 դրամ աջակցությամբ նվեր քարտը բաժին հասավ Վահագն Մեջլումյանին, նա և մայրիկը չէին էլ կարող պատկերացնել, որ վերջինիս կատարած գնումները այսքան հաջողություն կբերեն։
Դե հա, ես մտածում եմ, որ կախտեմ, բայց ասում էին շատ մի ուրախացի, բայց ես տենց ուրախ եմ, որ հաղթեցի, վստահ էի։ Քանի անգամ հաղթեցի, մտածեցի, երկու, մեկը 10,000 դրամանոց, մեկը 100,000։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։ Այսպիսին էր Գարնան առաջին օրվա մոլորակը, մաղթում ենք միայն բարի լուրեր։ Հաջողություն։